Մենք իրադրության նոր սրում ունինք Լեռնային Ղարաբաղի մեջ՝ Նիկոլ Փաշինյան։ Ադրբեջան շարունակական սադրանքներով մարդահրավեր գնե դեդարածաշրջանի մեջ խաղաղություն հաստատելու ճանկերուն Միրզոյան Արաբական Միացյալ Էմիրություններու պետական նախարարին։ Արարատ Միրզոյան Հայաստանի եւ Արաբական աշխարհի միջև չերմ հարաբերությունները խատարելու Ադրբեջանի փորձերը անթույլ ադրելի համարեց։ Թոյվո Քլար անհանգստություն հայտնեց Արցախի մեջ վերջին իրադարձությունների ուղղաբակցությամբ։ Կոնգրեսական շրմնգոջ ըրաձի շրջապակված Արցախի բնակչության ուղագի մարդասիրական օգնություն ցուցաբերել։ Կառավարությունը հավանություն տվավ Հայաստանի եւ Վրաստանի քաղաքացիներուն համար նույնականացման քարտերով ճամփորդելու համաձայնագիրին։ Իրան բոլորին զսկուշացնե, որ Իսրայելի համար դեղ չբանան Գովգասի մեջ Աբդուլլահյան։ Թուրքիան բանակցություններ գվարե Մագի Ուկրաինո եւ Ռուսաստանի հետ հացահատիկի գործարքը երկարացկելու հարցով ակար։ Մեր սնեստրի ղեկավարին դեմ մահապորձի համար իշխանությունները Ուկրաինան մեղադրեցին։